Պարոն Թաթոյան, դուք օրեր առաջ խոսելով համագործակցության մասին տարբեր կառույցների հետ, որոշակի այսպես խնդրահարույց կողմերի մասին եք նշել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ կապված, այնտեղի ղեկավար անձնակազմի հետ կապված և անպատասխանատու աշխատանքի մասին նաև խոսել։ Երկու օր առաջ այստեղ նախարար Զարուհի Բաթոյանն ասաց, ինքը չգիտի ինչի մասին է խոսքը և ՄԻՊ-ի հետ իրենք աշխատում են, անդադար հեռախոսակապի մեջ են և ընդհանուր առմամբ ինքը չի հասկանում ինչի մասին է խոսքը, համագործակցությունը պատշաճի։ Դուք կարող եք մի փոքր այս մասով մանրամասներ ներկայացնել ավելի հանգամանալից։ Ես բովանդակային հարցերի հասկանալի պատճառներով չեմ անդրադառնա։ Պարզապես նշեմ, որ այդ իմ հայտարարության հաջորդ օրն առավոտյան ուղարկել ենք նկատառումները բոլոր մեր արձանագրած հարցերը և դրանից մի քանի օր առաջ, մի շաբաթ առաջ երևի մի քիչ ավել պակաս, դրանից առաջել էի ուղարկել առաջարկներ, խնդիրներ, որոնք առկա են այս համակարգում և առհասարակ, որոնց մասին նշել էի։ Եվ եթե ես որևէ մի բան եմ ասում, եթե նշանակում է, որ իմ խոսքերը, եթե ես արդեն հրապարակային եմ ասում, նշանակում է այնքան կան հիմքեր, որ ես հրապարակային եմ խոսում դրա մասին։ Եվ այսքանով համարում եմ իմ հրապարակային արձագանքը սպառած։